Որ ինչը հետևեն իրավական ռեպրեսիաներ։ Այսպես կարող ենք հետ գնալ շատ հիշել նմանատիպ դեպքեր, բայց ես ուզում եմ արձանագրել, որ այն ինչ որ տեղի է ունենում Մարտուն Գրիգորյանի հետ, ակնհայտորեն ցույց է տալիս, որ իշխանական ուժերը անհանգստացած են Գյումրու ընտրությունների արդյունքներով եւ Մարտուն Գրիգորյանի դեմ իրականացված ընտանեկան այս արշավը ոչ այլ ինչ է, քան ուղիղ քաղաքական հրահանգ, քաղաքական հետապնդում իրականացնել տեխնացուի նկատմամբ, որպեսզի ջլատեն նրա ուժերը եւ հնարավորություն չլինի նրա հաղթանակի ապահովման համար։ Բայց կարծում եմ, որ կամ մեծ հույս ունեմ, որ գյումրեցիները ավելի խոհեմ կլինեն եւ չեն տրվի այս սադրանքներին, որովհետեւ Նիկոլ Փաշինյանի մոտ ինչը լավ է ստացվում, դա սադրանք անելն է։ Եվ սա հերթական սադրանքն է, ու ես ուզում եմ հիշեցնել, որ հենց Նիկոլ Փաշինյանի թիմակիցները ամեն առիթով, ամեն հարմար կամ անհարմար առիթով իրենց պատերին դնում էին, իրենց հայտարարություններում արծարծում էին թեմաներ, որոնք ուղիղ ընտրակաշառք էին, շատ ուղիղ։ Ինչ որ տարածքային կառավարման նախարարությունը որոշել է, որ այսինչ փողոցը այսինչ օրը կասֆալտապատվի, կամ հաստատվել է այսինչ ծրագիրը Գյումրու այսինչ շինարարության համար, այսինքն այդ որ դուք այս քանի տարի Գյումրու ոչ մի հարցով չէիք զբաղվում, այսինչ փութաջանորեն մի ամսվա մեջ օրը մի քանի անգամ հայտարարություններ եք տարածում, թե այս կամ այն շինարարական բումն է սպասվում Գյումրիում, ակնհայտ է, որ իշխանական ողջ ռեսուրսը այդ թվում եւ ընտրակաշառքի տեսքով, որովհետեւ դա ոչ այլ ինչ է, քան ընտրակաշառք, ասում են դա իրաց գործառույթն է վաղուց էր պլանավորած, ՏԿ-ը ճանապարհային դեպարտամենտը շուտ էին պլանավորել, հիմա եկավ հասավ համընկավ։ Հա, իրաց մոտ շատ համընկնումներ ա լինում, այդ համընկնումը Հովիկ Աղազյանի քրեական գործերը համընկնում ա նրա հետ, հենց որ իրեն քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից հեռացնում են, այսինքն մենք հասկանում ենք այդ քաղաքական համընկնումների իրական պատճառը եւ կարծում եմ, որ որևէ մեկից այլևս չեն կարող համոզել, որ այն ինչ որ կատարվում է Գյումրիում իշխանական ուղիղ ընտրակաշառք է։ Իդեպ Հովիկ Աղազյանն ասացիք, հիշեցի, երեք դուք կարծեմ մի բա ձեր խոսքը լսեցի, որ Հովիկ Աղազյանը փաստորեն կողմ է քվեարկել, որ Տարոն Մարգարյանին անձեռնմխելիությունից զրկեն։ Իրան էլ կողմ չի քվեարկել, չէ՞, մենակ Տարոն Մարգարյանին։ Չէ, իրան դեմ էր քվեարկել։ Ո՞նց եք դա գնահատում։ Ես իհարկե առիթ ունենամ կզանգեմ կխոսեմ Հովիկ Աղազյանի հետ։ Իսկ նախքին Նիկոլական չի լինում, էլի մեջից Նիկոլը դուրս չի գալիս։ Ես այսպես եմ գնահատում, որ եթե Հովիկ Աղազարյանը Հակոբ Ասլանյանն էլ է քվեարկել։ Այո, երկուսով։ Ես ուզում եմ ասել, որ այդ մարդիկ, ովքեր որ համարում են, որ իրենց հետ շատ անարդար են վարվել, նույնիսկ Հովիկ Աղազյանը ազգային ժողովի ամբիոնից լալա հառաչ ելույթ էր ունենում, թե ինչքան անարդար են իր հետ վարվել, ու գնան Տարոն Մարգարյանի այդ փուչ մեղադրանքին քվեարկի կողմ, ես զարմացած էի։ Այսինքն Հովիկ Աղազարյանը մտածում է, որ ինքը կոռուպցիոներ չի, բայց այ Տարոն Մարգարյանը թալանչի է։ Այդպես է հասկացա։ Բայց այն դեպքում, երբ որ Տարոն Աղազարյանը մի հատ պատասխանեք էլի այս հարցին։ Այն դեպքում, երբ որ Տարոն Մարգարյանի գործի մեջ որևէ տեսակի փաստարկված մեղադրանք ես չկարողացա գտնել։ Ինչու՞, որովհետև այն ինչի մեջ մեղադրում են Տարոն Մարգարյանին, հիմա կարելի է շաբաթը մեկ կառավարության դատախազի մեղադրանքը։ Հա, բա մեղադրելով են զրկում, մեղադրանք են ներկայացնում, հետո զրկում են անձեռնամխելիությունից։ Հա, հիմա իրեն ասում են, որ դու մանկապարտեզի եւ դպրոցների տարածքից հող ես վերցրել, օտարել ոչ ուսումնական նպատակով։ Կառավարության նիստերում մենք տեսնում ենք բազմապիսի այդպիսի որոշումներ հենց Նիկոլ Փաշինյանի ստորագրությամբ, բայց դատախազը Նիկոլ Փաշինյանի հետևից ոչ միտեղ չի գնում։ Ու այստեղ է որ մենք գործ ունենք երկակի ստանդարտի հետ, հələ որ չասեմ, որ 7 տարի քննել են այդ գործը, ուրիշ անցակազմով են քննել, հիմա եկել են վերավորակավորում են, որովհետև արդեն վաղեմիության ժամկետն անցնում է, որովհետև շատ այլ հարցեր։ Ինչ լինում է, ԿՊԱ-ականները ասում են իրավական գործընթացներ է, սպասեք, տեսնենք, ինչպես եք վերաբերում նաև ձեր գործընկերներն են այսպիսի հայտարարություններ արել այսօր, ինչպես եք գնահատում այսպիսի հայտարարությունները իրավական գործընթացների հետ ինչ առնչություն ունեն տեղի ունեցող։ Ես կարծում եմ, որ բոլոր քաղաքական գործընթացների ակունքներում էլ իրավական գործընթացներ են կանգնած, որովհետև չեն կարող մարդուն բռնել, ուղղակի ասել, որ գիտես, մենք քեզ տանելու ենք, կալանավորենք ու ոչ մի բան չանեն։ Բնականաբար պիտի դրան նախորդեն իրավական գործընթացներ։ Հիմա օրինակ, որ Էդգար Ղազարյանի դեպքում ասում ենք, որ մաքուր քաղաքական հենց մենակ քննադատության համար իրականացված է, էլի իրավական գործընթաց չի, տանում են դատարան, ասում են ձենդ կկտրես, այս մարդկանց մասին
չես խոսելու։ Հիմա նույն բանը տեղի է ունենում մյուս բոլոր դեպքերում։ Եթե Փաշինյանն ուզի քանի ԿՊ-ականի վրա կարող է այդպիսի իրավական գործընթաց սկսել։ Ես կարծում եմ ում հեռախոսը արգրավեցին, բոլորի վրա էլ կգտնեն այդպիսի։ Այն ինչ որ արել է Հովիկ Աղազարյանը, բոլոր ԿՊ-ականները դրա մեջ են։ Իսկ կարող է Հովիկ Աղազարյանը Տարոն Մարգարյանին նպաստել է որ զրկեն, որ գնան երկուսով նույն կամերում նստեն մի քիչ տենց Գյալաջանեն, Ջանասեն հիշեն նախկիններին, ներկաներին։ Իրենց Հովիկ Աղազարյանը իր նախկիներին Ես կարծում եմ ուրիշ տեղեր էլ կարելի է գտնել տենց նախկիներին հիշելու, բայց ամեն դեպքում մենք չենք խոսում այստեղ կալանքի տանելու մասին, կալանքի համար առանձին պիտի դատախազի միջնորդությամբ մտնի ազգային ժողով, հա, բայց այս պահի դրությամբ միայն, հա, այս պահի դրությամբ միայն մեղադրանք հարուցելու համար են եկել եւ մեղադրանքով այս պահի դրությամբ մենք այսպես ասած խորհրդարանական համաձայնություն ունենք միայն մեղադրանք առաջադրելու վերաբերյալ կալանքի մասով տեսնենք։ Ես կարծում եմ, բայց ամեն դեպքում Հովիկ Աղազյանի տնային կալանքի համար կարող է ինչ-որ մի օր գան։ Եղավ շնորհակալ եմ Տիկին Թովմասյան, իդեպ Ալեն Սիմոնյանը վերջերս դարձել է ահավոր շատ լրագրողներին սիրող, տեսնում եք ներողությունները խնդրում գրում է սիրելի լրագրողներ, իդեպ քանի որ ես էլ հավատարմագրված չեմ, դրա համար բարեբախտաբար ես սիրելիների մեջ չեմ մտնում, թե չէ երևի չէր ասի։ Դուք ո՞նց եք գնահատում ազգային ժողովի նախագահի այս բանը։ Ո՞նց են ասում, սիրակստիկը։ Հիմա ես չգիտեմ, դու լուրջ ես հարցնում, ես լուրջ պատասխանում։ Ալեն Սիմոնյանը, իդեպ Անդրանիկ Քոչարյանի մասով Ալեն Սիմոնյանը ասաց, որ այո, նա վատ արել ամոթ պետք է ներողություն խնդրի, օրինակ ես ներողություն խնդրեց, ես չէ ինքը։ Ներողություն խնդրեց եւ բանեց, բայց ինքը օրինակ ինձ որ ասել էր, շատ կներեք, սիկեղի, ինձ դրա համար ներողություն չի խնդրել, չգիտեմ ինձանից, էլ ինձ վիրավորական բաներ ասել, ներողություն չի խնդրել, ինձ ապօրինից զրկել է օրինակ հավատարմագրումից, էլի ներողություն չի խնդրել։ Այդտեղ այն քաղաքացու վրա որ թքեց, այդ քաղաքացուց ուղիղ ներողություն չի խնդրել։ Իր մայրիկն էլ որ թքեց էլի քաղաքացիների վրա ներողություն չի խնդրել։ Լավ, հիմա փորձեմ, չէ, մեջտեղի մոտ 3 մոտ չէ։ Հիմա փորձեմ այս ձեր բոլոր գնահատականների մեջ Ինչու բանա փոխել պարոն Սիմոնյանի։ Ես չեմ կարծում, որ ինչ-որ բան փոխված լինի, որովհետև մի բանը որ փոխվել է այս ընթացքում գրառումների ժամն է։ Գիշերը 1-ին որոշել է որ դի ներողություն խնդրի, դες մոտավոր ժամը 1-ն էր։ Ծնգում է, վերջը մյուտ եմ անելու Telegram-ը, անդադ տնից անում է ծնգում։ Հա, դու բաժանորդագրված ես։ Իմացանք։ Ինքը ինչ չի հետո բլոկ արել, բայց իր լրատվականն հետո ես իրան ուղիղ եմ հետո։ Ես կարծում եմ, որ ազգային ժողովի նախագահը վերադարձել է իր հին մասնագիտությանը եւ զբաղվում է շոուներով, որ բնորոշ էր իրեն, երբ որ ինքը դեռ պատգամավոր չէր եւ զբաղվում էր պրոդյուսերական եւ ստեղծագործական աշխատանքով, նաեւ դերասանական իր տաղանդներ գործի դնում, որոշ բայց իհարկե երրորդական դերերում։ Որտեղ բաներ մի ասեք, դատի կտա, ինձ դատի տվել դրա համար։ Հա, հիմա երրորդական դերի դերակատարը որոշել է իր դերը փորձել առաջին արդեն պլանում, ընդհանրապես ես այդպես եմ գնահատում նրա գործողությունները, ես նրա ազնվությունը մեղմ ասած չեմ ընդունում, չեմ հավատում, որովհետեւ Ալեն Սիմոնյանը եկել էր լրագրողների մոտ, լրագրողներին քաշքշել են, պաստառ ձեռներից վերցրել են, արգելել են իրականացնել ակցիա իրենց խոսքի ազատության համար, եկել ասում Ռիփսիմի ջան, ինչով օգտակար լինեմ, ոնց չգիտեիր ինչով պիտի օգտակար լինեի։ Սուրճ էր ուզում հյուրասիրել։ Առնվազն դու պիտի վերցնեիր պլակատը հետ տայիր լրագրողներին, օգնեիր ակցիան կայանար, որպես ազգային ժողովի նախագահ, որ պարտավոր ազգային ժողովի բնականon գործունեությունը ապահովել, ընդ որում լրագրողները գտնվում էին իրենց համար հատկացված օթյակում, նրանք որևէ մեկին չէին խանգարում, որևէ մեկի վտանգ չէին սպառնում, որևէ մեկի գործունեությունը չէին խոչընդոտում։ Ու նաև ուզում եմ հիշեցնել, երբ որ քաղաքացիական պայմանագիր խմբակցության ներկայիս պատգամավոր Սարգիս Խանդանյանը եւ այն Հակոբ Կարապետյանը, կարծեմ Գրիշը Բալասանյանը հետքից երբ որ եկել էին ազգային ժողովի դահլիճում նախկինների ժամանակ իրականացնում էին ակցիա, այդ ակցիան ամենևին լրագրողների իրավունքների համար չէր, նրանք իրականացնում էին քաղաքական ակցիա։ Շոմայստը դրանց ռադար է կտեղից։ Հա, բայց որևէ մեկը իրենց չբռնեց, չէ, որևէ մեկը որ ձեռքերը չոլորեց, չքաշքշեց, ես գիտեմ, որ Ռիփսիմեի ոդկը վնասվածք ունի բավականին լուրջ, վերք ունի ու այդ իրավիճակում անհասկանալի է ընդհանրապես որ գալիս խոսում են ինչ որ արժեքներից խոսքի ազատություն, ժողովրդավարություն։ Մի տեսակ կեղծ չի որ Քոչարյան Անդրանիկի այդ պահվածքի հետ կապված ցանկացած ԿՊ-ականները սկսեցին դատապարտել, քննադատել, բայո կողմ են նույնիսկ ստորագրահավաքին։ Իրանք այդքան ինչ ասես արեցին լրագրողների գլխին, ով ինչ ասես ասացել վերբար մարմնավաճառել, չգիտեմ ինչ, ոչ իման չեղավ։ Հիմա այսինքն այսօր մամուլում էլ կար որ քանի որ Ալեն Սիմոնյանը խնդիրներ ունի ըստ մամուլի տեղեկությունների Անդրանիկ Քոչարյանի հետ, ոնց որ դեմ չի որ նրան ինչ որ ձևով պատժեն։
Գիտեք, այնտեղ ես չեմ տեսնում Լրագրողներին օգտագործելով։ Այդ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունում ես չեմ տեսնում մեկի, որը ունակ է ինքնուրույն մտածել։ Հետևաբար ինչ խոսել են, իրենք երբեք չեն վերածելու գործողության, եթե չստանան SMS։ Հիմա SMS-ը եթե ստանան, որ պիտի Անդրանիկ Քոչարյանին պատժեն, իրենք կպատժեն։ Եթե SMS-ը ստանան, որ ոչինչ պետք չի անել, ուրեմն չեն Գուցե բզբզում են, որ ստանան այդ SMS-ը։ Ես չգիտեմ SMS-ի ստացման բովանդակությունը, ընդհանրապես ծագումնաբանությունը ինչպես է տեղ ունենում, ինչպես է ձևավորվում, բայց ես վստահ եմ, որ այն ինչ որ իրենք հրապարակային ասում են, անհրաժեշտության դեպքում իրենք դա չեն իրականացնի, եթե չունենան քաղաքական հրանք։ Ուզում եմ հիշեցնել, նույն Տարոն Մարգարյանի գործով, նույն Հովիկ Աղազանի գործով քաղաքացիական պայմանագիր խմբակցության նույն падգամավորները դատախազին ասում էին, որ դու հավատարժան մեղադրանք չես բերել։ Դու այնպեսի մեղադրանք ես բերել, որտեղ կասկածներ կան, որտեղ հարցեր ունենք մենք, ու այդ հարցերը փարատված չեն, բայց մի մարդու պես գնացին ու քվեարկեցին, ինչի մասն է խոսքը։ Հիմա լրագրողները հավատան Ալեն Սիմոնյանի սիրուն։ Միանշանակ ոչ։ Այդքան միամիտ պետք չի լինի։ Ձեզ էլ է շատ քննադատում թիրախավորման, կարող է ձեզ էլ հետո սկսի սիրել։ Թող գնայինք ու լավ բաներ ինքը ինձանից գործ չունի։ Լավ, շնորհակալ եմ։ Թող բանը ասա լսում ասել խոսում եք։